and stop the genocide. That is the real issue. So the pressure is in the Armenians living in Nagorno-Karabakh, but also the Armenians living in Armenia. They're also a threat against them. That's why all the Armenians had to react, and all the people in the world had to react. Humanity had to react. There was already a genocide in 1915, could not be an Armenian genocide in 2023. Great, thank you. The next question is directed at Mr. Ghazarian. Can you please explain more on the starvation cases? Այդ հարցի վերաբերյալ ես հույսով եմ քիչ առաջ իմ գործընկերներից ստացա տեղեկություն, որ այո, այդ ինտերնետի կապը խափանվել է ադրբեջանական կողմից, ամենայն հավանականությամբ այդ ինտերնետ մալուխն են կտրել, հույսով ենք, որ նրանք տեխնիկական խնդիրները լուծելուց հետո կարող են միանալ, որ միանշանակ արդեն այդ ունեցել ենք ինչպես մարդու իրավունքների պաշտպանը տեղեկացել է եւ սովամահության դեպք եւ մենք տեսնում ենք որ ցավոք սրտի այդ վտանգը գնալով ավելի լուրջ դառնալու հաշվի առնելով որ շատ սահմանափակ կարողություններ ունենք միևնույն ժամանակ հաշվի առնելով որ վարելիքի պակասությունը շատ ծանր վնասներ է հասցրել գրեթե բոլոր կենսագործունեության ոլորտներին, սկսած առողջապահության համակարգից մինչև գյուղատնտեսություն։ Եվ Ադրբեջանը, ինչպես պարոն Օկամպոյի զեկույցում նշվել է, այո, շատ գիտակցաբար է այդ սովի մատնելու այդ գործիքը ընտրել եւ միայն ու միայն միջազգային հանրության կողմից կոնկրետ քայլեր ձեռնարկելու պարագայում հնարավոր կլինի զսպել ադրբեջանական կողմին։ Great, thank you, Mr. Ghazarian. Շնորհակալություն. The next question we have is directed at both participants. We'll give the microphone first to Mr. Ocampo and then Mr. Ghazarian. What is your assessment of yesterday's UN Security Council session? Are you expecting any concrete outcomes from this session? Well, I was not there. I'm not a member of the Armenian delegation, but I read this morning. I think it's the beginning of the discussion there. I don't think it's the end of the discussion. The basic thing is Azerbaijan is refusing to obey International Court of Justice decision. The main court of the UN system, the UN Security Council has to follow up on that. And it's very simple. I believe the resistance, the rejection of Azerbaijan of the binding instructions of the International Court of Justice and the request of the Security Council to unblock the corridor is showing the genocidal intention. What else do we need? Everyone is telling Azerbaijan, stop the blockade. You are producing the risk of starvation and death. And they are ignoring it. What else do we need to prove the genocidal intentions? The fact that the Security Council is insisting stop the blockade and they are refusing to do it is enough. I think it's a time for President Biden to talk to President Putin on this specific issue. Stop the genocide against Armenians. Great, thank you. Mr. Ghazarian, again, the same question is directed to you, which ties to another question, actually, about what direct actions could an international body like the United Nations do to effectively prevent Azerbaijan from continuing their genocidal policy. Is there anything that we can expect an outcome from these UN Security Council sessions? Այստեղ առաջին հերթին կնշեմ, որ այն հանգամանքը, որ ստեղծված իրավիճակին անդրադարձել է ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը, սա արդեն ողջունել է, օգտվելով առիթից ուզում եմ մեր ողջունի խոսքը փոխանցել, մեր շնորհակալությունը փոխանցել այն երկրների ներկայացուցիչներին, ովքեր հստակ ձևակերպումներ են տվել
Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականության եւ Լաչինի Միջանցքի ապօրինի արգելափակմանը։ Միևնույն ժամանակ մտահոգություն ունենք շարքի երկրների կողմից, որ փորձեր են կատարվել ինչ որ հավասարության նշաններ դնել Լաչինի Միջանցքի եւ այլ ճանապարհների տրանսպորտային ինչ որ կոմունիկացիաների միջև, ինչը անթույլատրել է եւ որը չի համապատասխանում Լաչինի Միջանցքի նոյեմբերի 9-ի 2020 թվականի փաստաթղթով սահմանված պարամետրերներին։ Այստեղ պետք է նշենք, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այս արտահերթ նիստի հրավիրումը սա միայն մեկնարկն է եւ այս գործընթացը շարունակվելու է։ Իսկ կարողությունների առումով, այո, հաշվի առնելով, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը հենց այն կառույցն է, որը ունի եւ նման իրավասություն եւ նման լիազորություններ եւ կարողություններ, որպեսզի կանխարգելի այն ցեղասպան քաղաքականությունը, որը մենք տեսնում ենք Ադրբեջանի կողմից։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան։ Կթեղափոխվենք մյուս հարցին։ The next two questions are for Mr. Ocampo. Yesterday, the Azeri representative said that his reports could not be trusted because there were proven wrong statements in there. Even if we know that the Azeri representative lies, anyway, is he going to respond to it? And it continues, from his point of view as a lawyer and as a specialist in international affairs, how can it happen that the self-determination rights of Artsakh people are neglected internationally? This is from Emma Zakarian. Well, no, there are two different things there. One, Artsakh was never recognized, and that's connected with fears in different parts of the world about autonomous regions. But even if they are not recognized as a state, independent states, there is no right to commit a genocide against the internal community. That's the point. That's a different debate. What is Artsakh, should be recognized or not, is a different debate. The debate on genocide is a group of Armenians living in Azerbaijan cannot be destroyed. That's it. That is the main topic. And that is the commitment to prevent genocide. And what I see now is the idea to keep dividing US and Russia and France as a way to continue doing the genocide. Remember, in 1915, the genocide was committed in the middle of the First World War. So it was totally similar to today's situation where the Ukrainian conflict is dividing the world. So the genocide against Armenians was committed taking the opportunity that the world was involved in a very divisive conflict. That's why the solution for the Armenian genocide 2023 is very simple. A coalition of those who are fighting in Ukraine, a coalition of them will solve the Armenian genocide. And that's what we need to do. There are two different problems. And that's why I insist Armenia could not be a collateral damage of the Ukrainian war. Great. Thank you, Mr. Ocampo. The next question is more for Mr. Ghazarian. It's been asked in several ways already, several times. It's in regards to yesterday's leaked documents attributed to Russia's plan for Artsakh. Do you have any comments on that? Is there anything for journalists? Այդ հարցի վերաբերյալ կնշեմ հետևյալը, որ պաշտոնական խողովակներով Արցախի արտգործնախարարությունը նման փաստաթուղթ չի ստացել։ Հուլիսի 27-ին արտգործնախարարության հայտարարության մեջ անդրադարձ կատարվել է նման տեսլականին, որը նախատեսում է ազգային փոքրամասնության կարգավիճակով Ադրբեջանի օրենսդրության շրջանակներում մեր իրավունքների ապահովմանը։
մենք շատ հստակ նշել ենք, որ սա իրականությունից կտրված տեսլական է, սա ոչ միայն մեր կարծիքն է, այն սրա մասին փաստում են այն իրողությունները, որոնք մենք ունենք գետնի վրա, եւ եթե որևէ մեկը միջնորդներից նման հույսեր ուներ, ապա տեսնելով Ադրբեջանի կողմից այդ քաղաքականության արդյունքները, այն պարագայում, երբ որ 120,000 մարդ մատնված են սովի, ամենօրյա կտրվածքով ադրբեջանական կողմից հնչում են ռազմատենչ հայտարարություններ, սպառնալիքներ, ուժի կիրառման մասին սպառնալիքներ, ինչպես է ոչնչացվում հայկական պատմամշակութային ժառանգությունը, այսինքն որևէ հիմքեր, որևէ միջնորդի չունի, որպեսզի նման տեսլականների ինչ-որ առաջարկներ հնարավոր լինի կյանքի կոչել, մենք այս պատասխանի մասով միայն կսահմանափակվենք այսքանով։ Եղավ, շնորհակալություն, հաջորդ հարցը նորից երկուսին է ուղղված, what can the US Congress and State Department do to help prevent genocide and alleviate this conflict? This similar question has been asked several times by different people. They're wondering about concrete steps. What are the concrete steps that different nations can take? Are there any concrete steps that they can take? Mr. Ocampo? Well, the easy solution is that Russia is supported by Americans, France, to implement its own role as a peacekeeper, to implement the transfer of the humanitarian assistance through the Lachin corridor. Russia has the legal ability. The problem politically could not be used against Russia. So that's why I think in this moment, Russia and US and France have to agree that Russian peacekeepers will transport humanitarian assistance, and they do it. But I believe Russia cannot do it without the open approval of the Security Council or US and France and the permanent members. Thank you, Mr. Ocampo. That's interesting, because normally genocide is very complicated to solve, because normally people ask for military interventions. Here we don't need the military intervention. We have the peacekeepers, Russian peacekeepers in charge, but the world has to be united that the Russian peacekeepers doing their job will be supported by the US, France, and all the international community. That's it. That's why I insist. The agreement on that is very simple. If US support Russian peacekeepers to do their own job, the job would legally authorize it. This end in one day. Thank you, Mr. Ocampo. Պարազարյան, կարող եք դուք էլ անդրադառնալ այս հարցին? Ես շատ կարճ կանդրադառնամ, ուրեմն Միացյալ Նահանգները եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հատկապես մշտական անդամ երկրները այն պետություններն են, որ այդ գործիքակազմը ունեն, թե ինչպես կարող են կանխարգելել, եւ օգոստոսի 8-ին Արցախի հանրապետության նախագահի ուղերձում հստակ նշված էր, թե ինչ ակնկալիքներ ունենք։ Առաջին հերթին, որ հստակ գնահատական տան ստեղծված իրավիճակին, հստակ բնորոշեն իրավական բնորոշում տան ստեղծված իրավիճակին։ Արդեն իսկ նման գնահատականներ եւ բնորոշումներ ստանալուց հետո այդ գործիքակազմը ինքնին ի հայտ կգա, դա եւ պատժամիջոցների մասին է խոսքը գնում եւ այլ տեսակի դիվանագիտական քաղաքական գործիքների մասին։ Այսքան։ Եղավ, շնորհակալություն, անցնենք
Muse Hartzin. There have been some calls for recognizing the independence of Nagorno-Karabakh, Artsakh. In your expert opinion, do Azerbaijan's actions disqualify them from the administration of Nagorno-Karabakh, and should Nagorno-Karabakh be awarded some sort of special status or even independence similar to the Kosovo example? It is a question for me. It's not directed, but you can answer, sure. Go ahead, Mr. Ocampo. No, I was trying to avoid it because I don't think it's my topic. I don't know how this relation with Artsakh could be developed. I think the issue for me, the only issue I like to highlight is Nagorno-Karabakh could be autonomous, could be not autonomous, independent country, but does not change the Armenian people living there cannot be exterminated. Independently from the legal status. They cannot be exterminated as a victim of genocide. The problem today that we are now discussing also is a genocide. It's very important at this press conference because the media has to start to pick the concept. It's a genocide. Other issues are not so relevant. It's a genocide. And it's interesting for me because I have experience investigating genocide. I have experience the legal aspect. I indicted the head of state for genocide. But Samantha Power was teaching me about how the concept of genocide is neglected by states, by the media. Samantha Power wrote a wonderful book called A Problem of Hell, describing in detail how in 1950, with the Armenian genocide, with the Nazi genocide against the Jewish community, with the Cambodia and the Khmer Rouge, there is a persistent denial of the problem. That's why this press conference was important to break the denial. It's a genocide, and therefore we have to prevent it. That is for me the only discussion. The other issues are not central, and I'm not the expert, so I don't like to make an opinion. My only focus is whatever is Artsakh legal situation, the Armenians living in Azerbaijan cannot be exterminated. That's what we learned after the Nazi regime, and it's the time, this is the moment to make this really a change. Great, thank you, Mr. Ocampo. And it looks like our colleagues from Artsakh are slowly able to join. Mr. Stepanyan, can you hear us? Sumek, Mes Baron Stepanyan. Որովհետև հենց ասուլիսից վայրկյաններ առաջ տարածիորեն կտրվեց ինտերնետ կապը, ավելի ուշ պարզվեց, որ մալուխը դեպի Արցախ եկող կտրվել է Լաչինի Բերձորի միջանցքում ադրբեջանցիների կողմից. Այս պահին մենք կարողանում ենք կապի մեջ մնալ, այսպես ասած, այլընտրանքային կապուղիներով, այնպես որ հնարավոր է այս ասուլիսի ընթացքում եւս տեխնիկական խնդիրներ ունենանք։ Ներկայացնեմ Արցախյան տաղավարում բանախոսներին, մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյան եւ Շուշիից բռնատեղահանված քաղաքացի, ով այսօր նաեւ շրջափակման դժվարություններն է կրում,
տարածքում հանդիպել, այո, եղել են օգոստոսի սկզբին նախատեսվում էր նման հանդիպում, արցախյան կողմը ընդունել, ադրբեջանական կողմը վերջում չեղարկել է մասնակցությունը եւ մենք ստացել ենք Եվլախում հանդիպելու մասին առաջարկ, բայց ինչպես տեղյակ եք, մեր հայրենակիցը Վագիվ Խաչատրյանը, որը Կարմիր խաչի միջոցով տեղափոխվելու ժամանակ Հայաստանի Հանրապետություն վանգվել էր ադրբեջանական ուժերի կողմից եւ այդ տրամաբանությամբ ինչ-որ հանդիպումներ, հատկապես առանց միջազգային միջոցների, առանց երրորդ կողմի ներկայությամբ հանդիպումներ Ադրբեջանի տարածքում անհնար են։ Սա ինչ-որ վերաբերում է առաջին հարցին, այստեղ կավելացնեմ միայն, որ արցախյան կողմը պարբերաբար ռուսական խաղապանների միջոցով փոխանցում է առաջարկներ հանդիպումների մասին, որոնք անտեսվում են ադրբեջանական կողմից։ Տեղյակ եք, որ վերջին նման հանդիպումը մարտի 1-ին է եղել, որի ժամանակ քննարկվել են տեխնիկական եւ հումանիտար բնույթի հարցեր, բայց ադրբեջանական կողմը փորձել է խեղաթյուրել այդ հանդիպման բովանդական մասը եւ մարտի 5-ին մենք տեսել ենք ադրբեջանական կողմից այդ դիվերսիոն գործողությունները, որի հետևանքով 3 ոստիկան զոհվել է եւ մի ոստիկան վիրավորվել է։ Անդրադառնալով երկրորդ հարցին կապված Աղդամ Ստեփանակերտ ճանապարհին, պետք է նշենք, որ այս քայլով առաջին հերթին կլեգիտիմիզացվի Ադրբեջանի կողմից այս լաչինի արգելափակման ապօրինի գործողությունները։ Ադրբեջանը հստակ ուզում է, որպեսզի այդ կապը Հայաստանի միջև եւ Արցախի հանրապետության միջև կտրի արգելափակելով լաչինի միջանցքը։ Եվ երկրորդը, որևէ միջազգային օգնություն ինքը չպետք է նսեմացնի մարդու արժանապատվությունը, հետեւաբար եթե Ադրբեջանը ինքնուրույն է ստեղծել նման ծանր իրավիճակ, միտումնավոր մատնելով սովի ավելի քան 120,000 մեր հայրենակիցներին, սա ուղղակի փորձելով այդ կեղծ փորձերը ներկայանալ այդպես մարդասիրական ինչ-որ մոտեցումներով անընդունելի պետք է լինեն։ Եվ երրորդը, սա ոչ միայն Արցախի իշխանությունների դիրքորոշումն է, այլ նաև մեր հայրենակիցների, մեր քաղաքացիների, ինչպես տեղյակ եք, 3 արցախյան մի շարք հասարակական կազմակերպություններ անդրադարձել են այս հարցին եւ նշել, որ սա ուղղակի անթույլատրելի է։ Հավասարության նշան դնել Լաչինի միջանցքի մեկ էլ Աղդամ Ստեփանակերտի ճանապարհների միջև անթույլատրելի է։ Այսքանը։ Ես բոլորիդ շնորհակալություն եմ հայտնում, շատ ուրախ եմ, որ իմ գործընկերները Արցախից կարողացել են միանալ, խոսքը տրամադրենք ձեզ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, պարոն Ստեփանյան, խոսքը փոխանցում ենք ձեզ, խնդրում եմ ձեր միկրոֆոնը միացնել, շատ լավ։ Շնորհակալություն, նախ ուզում եմ ողջունել մեր ասուլիսին մասնակցող բոլոր մասնակիցներին եւ ողջունել նաեւ պարոն Օկամպոյին այս կարեւոր ներդրումը ունենալու այս հարցը միջազգայինորեն ավելի բարձր հնչեցնելու եւ իրապես Արցախի ժողովրդի գլխին կախված ցեղասպանական եւ արդեն իսկ իրականացվող ցեղասպանական գործողությունների մասին աշխարհին իրազեկելու եւ փորձագիտական կարծիք տալու համար 8 ամիս շարունակ Արցախի մարդու իրավունքների պաշտպանի հաստատությունը տարբեր զեկույցներով, տարբեր տեղեկանքներով, տարբեր կազմակերպությունների մշտապես ներկայացրել է, որ սա հանցավոր համակարգված եւ շարունակական կերպով իրականացվող գործողություններ են, որոնց նպատակը Արցախի ժողովրդին ոչնչացնելն է։ Եվ 8 ամիս շարունակ ահազանգել ենք, խնդրել նաև միջազգային ներկայություն, խնդրել, որ այդ ստեղծված իրավիճակի մասին տեղում փաստավակ իրականացվի եւ ներկայացվի միջազգային համապատասխան կառույցներին։ Ցավալիորեն երեք նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում տեղի ունեցած քննարկման ժամանակ օչայի ներկայացուցիչը խոսում է, որ օչան տեղում ներկայացվածություն չունի եւ հարց է առաջանում, թե սա ում մեղավորությունն է, որ 8 ամիս շարունակվող ցեղասպանական այս սովի եւ մարդու իրավունքների լայնածավալ խախտումների պարագայում ՄԱԿ-ը, որը աշխարհում խաղաղության եւ անվտանգության կարևոր պահպանման կարևոր գործառույթ ունի, 8 ամիս հետո չունի որևէ ներկայություն Արցախում եւ օչան հիմնվում է միայն Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից տրված
տեղեկատվության վրա։ Սա նաև հենց այդ կառույցի ձախողման իր առաքելությունը չկատարելու հետևանք է։ Եվ կարծում եմ, որ օր առաջ այս ցեղասպանությունը կանխելու համար հենց նաև միջազգային համապատասխան ներկայություն պետք է ապահովել Արցախում, որը պետք է զսպիչ դեր կատարի Ադրբեջանի կողմից վարվող այս հանցավոր գործողությունները կանխելու համար։ Իրավիճակը Արցախում ապրող մարդու համար իրապես օրհասական է, ցանկացած օրը կարևոր է, ցանկացած օրը ուզում եմ կրկնել եւ նաեւ բոլոր լրատվամիջոցների ներկայացուցիչներին ասել, որ այո, արձանագրել ենք արդեն սովամահության դեպք, կա բոլոր փաստերը եւ նաեւ ուզում եմ այսօր ձեզ ներկայացնել, որ մենք պատրաստ ենք ցանկացած երրորդ կողմի ներկայացնել բոլոր փաստերը, անգամ անհրաժեշտ նյութեր նոր փորձաքննության համար, եւս մեկ անգամ ապացուցելու, որ տվյալ անձը մահացել է ուղիղ սովամահության, քրոնիկ թերսնուցման եւ սպիտակուցային էներգետիկ անբավարարության հետևանքով։ Եվ սա այն է, ինչ սպառնում է 120,000 մարդու։ Միջազգային ներգրավվածությունը ցեղասպանություն կանխելու հարցում անհրաժեշտ է րոպե առաջ կիրառել եւ հույս ունեմ նաև, որ այսօրվա մեր այս ասուլիսը եւ ասուլիսի ժամանակ հնչած մտքերը եւ պատասխանները կօգնեն հնարավորինս ավելի մեծ ճնշում գործադրել քաղաքական մակարդակում, միջազգային քաղաքական մակարդակում որոշում ընդունողների վրա եւ ոչ թե երեկվա մակամտանգության խորհրդի նիստի ժամանակ հնչած այն կլիշե եւ այսպես ասած պրոտոկոլային հայտարարություններ հնչեն, թե դատապարտում ենք կամ խիստ մտահոգված ենք, այլ լինեն հստակ գործողություններ։ Ամեն օրը Արցախում ապրող յուրաքանչյուր մարդու, այդ թվում նաեւ 30,000 երեխաների համար օրհասական իրավիճակ է։ Ամեն օրը կարևոր է այս իրավիճակը հաղթահարելու եւ մարդկանց կյանքերը փրկելու համար։ Շնորհակալություն։ Տիկին Ալվինա, խնդրելու եմ նաև ներկայացնեք ձեր պատմությունը։ Ալվինա Ներսիսյանը բռնատեղահանված է Շուշիից եւ այսօր էլ իր ընտանիքի հետ կրում է շրջափակման դժվարությունները, այնպես որ կարծում եմ պատմելու շատ բան կունենաք։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ հնարավորություն տվեցիք արտահայտելու այսօր։ Այո, մենք գտնվում ենք, ես հիմա խոսում եմ ոչ թե միայն իմ եւ իմ ընտանիքի կողմից, այլև խոսում եմ 120,000 մարդու հազարավոր մայրերի անունից, ովքեր այսօր անհավասար պայքար են տանում այն իրականությանն հետ, որի մեջ մենք հիմա հայտնվում ենք, որովհետև ամեն օր հոգալ քո երեխաների համար հացը, որը որ դու ամեն առավոտ վերկենալուց վստահ չես, որ կարողանալու ես ձեր բերել, դա սարսափելի երևույթ է, ես ձեզ վստահեցնում եմ։ Մեր երեխաները արժանի չեն այս իրականությանը եւ արժանի չեն այն վերաբերմունքի, որին այսօր մենք բոլորս ականատես ենք այստեղ։ Ես Շուշիից տեղահանված եմ, բռնի տեղահանված, պատերազմից հետո բնակություն եմ հաստատել Ստեփանակերտում, սկսել եմ 0-ից, ունեմ 2 անչափահաս երեխա եւ ամեն օր բախվում եմ այն խնդրին, ամենակարևոր խնդրին, որը ես այսօր ունեմ, դա հացի խնդիրն է։ Եվ երբ որ ես ասում եմ հացի խնդիր, ես չեմ ասում ինչ որ ճոխ ուտելիքի մասին։ Ես խոսում եմ սովորական հաց, այն հացը, որը մենք բոլորս հասկանում ենք։ Այն հերթերը, որոնք մենք ունենում ենք հացի կետերում, սարսափելի են։ Ու հերթում էլ կանգնած դու վստահ չես, որ քո հերթը երբ որ հասնի, դու այդ հացը կստանաս, որովհետև հացի քանակը ահա որ քիչ է։ Առանց չափազանցնելու։ Մի 2-3 օր առաջ որդիս գնացել էր 4 ժամ կանգնել էր հերթում ու ցավոք սրտի դատարկաձեռն եկավ տուն, ասաց մամ կներես, մեզ չի հասել ոչինչ, հաջորդ օրը մի քիչ շուտ կվերկենամ, շուտ կգնամ հերթում կկանգնեմ։ Եվ դա այն իրականությունը չէ, որը ցանկացած մայր ակնկալում է իր երեխայի համար։ Չեմ ուզում դա տեսնել ընդհանրապես ոչ մի ծնողի աչքերում, որը խոսքի չունենա գտնելուց, փոփելու իր երեխային, որ ոչինչ որ այսօր չի ստացվել, վաղը միգուցե կստացվի։ Մենք վաղը երեխեքին դպրոց ունենք ուղարկելու եւ առհասարակ պատրաստ չենք դպրոցին։ Ոչ նյութապես, որովհետև ոչ մի գրենական պետույք, ոչ մի հագուստ, ոչ մի ոչինչ մենք չենք կարողանում ձեռք բերել մեր երեխաների համար։ Ոչ էլ հոգեպես, որովհետև ես չեմ պատկերացնում ինչպես խոսեմ կրթության կարևորության մասին իմ երեխաների հետ, եթե առհասարակ չեմ կարող հոգալ այն
տարրական կենցաղային իրենց հոգսերը։ Եվ դա այն իրականությունն է, որի հետ մենք այսօր ստիպված ենք պայքարել։ Շնորհակալություն Տիկին Ներսիսյան, կարծում եմ հարցերի ընթացքում էլի առիթ կունենանք ձեր պատմությանն անդրադառնալ, այս պահին ձայնը փոխանցեմ պարոն Օկամպոյին, կարծեմ ինքն էլ ժամանակի խնդիր ունի, պարոն Օկամպո, խնդրեմ։ Thank you so much. I was very glad I can listen to the people in Artsakh. For me, it's very important to understand what happened to them. I hope we can do more on this. I have to go now because I'm in Colombia and I'm going to see the judges of the Constitutional Court. And I was thinking, okay, Colombia has conflict, has violence, but here the judges are respected. And that's what we need to save Armenians in Nagorno-Karabakh. Azerbaijan has to respect the binding order of international justice and free the Lashin corridor and respect the life and the rights of the Armenians there. So that is clear for me. I'm a lawyer, I have experience, I can say that clearly. Now, the responsibility is basically the biggest countries involved in this, US, Russia, France. They had to agree. They had to support Russia peacekeepers. If they agreed, they will stop the blockade in one day. Again, Armenians could not be collateral victims of Ukrainian conflicts. It's unacceptable an Armenian genocide in 2023. The world has to be ready to stop it, and we will. Thank you very much for inviting me to be with you, and I hope we can do this again very soon. Goodbye. Շնորհակալություն ձեզ ևս, պարոն Օկամպո։ Այս պահին հարց ունենք ուղղված մարդու իրավունքների պաշտպանին, պարոն Ստեփանյան, հատկապես սովամահության զոհ դարձած քաղաքացու լուսանկարի հրապարակումը միանշանակ չընդունվեց նույնիսկ հայ հանրության կողմից։ Ձեզ նաև մեղադրանքներ հղվեցին, թե ինչու եք նման իսկապես վախեցնող լուսանկարը հրապարակել։ Հավանաբար մեղադրանքներին տեղյակ եք, կարող եք հիմնավորել ինչու որոշեցիք դա ներկայացնել նաև հանրությանը։ Միանշանակ նախ հրապարակելուց առաջ մենք շատ երկար ծանոթ ենք արել հրապարակել նկարը թե չէ եւ ուզում եմ հավաստիացնել, որ այդ որոշումը եւս մեզ շատ հեշտ չի տրվել, բայց այն որ 8 ամիս շարունակ անընդհատ խոսում ենք սովամահության սպառնալիքի մասին, հրապարակում ենք տեսանյութեր, որտեղ մարդիկ ուշաթափվում են հացի հերթերում, ջրի հերթերում, ուշաթափվում են հղի կանայք եւ չեն կարողանում վերջապես հասցնել միջազգային տարբեր դերակատարների, այդ թվում նաեւ միջազգային մեդիային, թե ինչպիսի աստիճանի է գտնվում մարդկային վտանգը, մարդկային կյանքի համար Արցախում, մեզ դիպում է երբեմն գնալ այնպիսի քայլերի, որոնք այլ պայմաններում երևի թե չէին կանի։ Եվ այս պարագայում ես ուզում եմ ձեզ բոլորին վստահեցնել, որ միջև հրապարակելը հանդիպել է մեր աշխատակազմի ներկայացուցիչը Հարազատի հետ, խոսել ենք երկար այս թեմայով, ստացել ենք նրա համաձայնությունը եւ միայն դրանից հետո մենք գնացել ենք այդ քայլին, հստակ հասկանալով, որ Արցախում արկա իրավիճակի մասին իրավիճակի կարգավորման հրատապության մասին, հրատապության անհրաժեշտության պայմանավորված նաև պետք է գնալ այդ քայլին։
Սրանով է պայմանավորված մեր այդ որոշումը, ես ընդունում եմ տարբեր քննադատական կարծիքներ, միշտ էլ մենք որևէ ձևով չենք խուսափել հաշվի առնել տարբեր մարդկանց կարծիքները, բայց միևնույն ժամանակ էլ ցանկացած գործողություն անելիս ունենում ենք դրա տակ դրված հիմնավորումներ եւ փաստեր։ Հասա է ամբողջ պատասխանը այդ հարցի։ Ես կարող եմ նաեւ ասել, որ մեր դիտակ եղած նկարները շատ ավելի սարսափելի են, եթե այսպես ասենք հանրային, հա, ավելի մեծ զգայունություն են պարունակում, որը իհարկե չենք հրապարակել, բայց դրանք տրամադրվել են համապատասխան դերակատարներին եւ կազմակերպություններին։ Հաջորդ հարցը եւս պաշտպանին է ուղղված, արդյոք Արցախում կատարվող այդ ցեղասպանական գործողությունները փաստաթղթավորվում են եւ այսպես ասած փաստերով են ներկայացվում միջազգային հանրությանը, թե պարզապես ընդհանուր գծերով ասում ենք, որ կա հանցագործություն։ Իհարկե փաստաթղթավորվում են, ցանկացած օրինակ նույն սովամահության դեպքը ինքը հավաքագրվում է բոլոր փաստերը, բժշկական փաստաթղթեր, լուսանկարներ, բժշկական մահվան մասին եզրակացություն, փորձաքննության եզրակացություն, ամբողջ փաստաթղթերը կազմվում է փաթեթ եւ ուղարկվում է համապատասխան կազմակերպություններին եւ կառույցներին։ Իսկ ընդհանուր վիճակի մասին պարբերաբար կազմում են տեղեկանքներ, որոնք ուղարկվում են համապատասխան կազմակերպություններին եւ կառույցներին։ 15-ից ավելի զեկույց է հրապարակվել մի հաստատության կողմից այս շրջափակման ընթացքում տարբեր իրավունքների խախտումների մասին։ Բոլորին միջազգային մեդիան կապվում է, ցանկանում է ունենալ կոնկրետ դետալներ, կոնկրետ մանրամասնություններ այս կամ այն իրավունքի վերաբերյալ տրամադրվում է։ Փաստաթղթերը ներկայացվում են, զեկույցները ներկայացվում են։ Այլ եղանակ եւ միշտ եւ նաեւ այս առիթը օգտագործելով կուզենայի վերահաստատել, որ պատրաստ ենք ցանկացած պահի, ցանկացած շահագրգիռ կամ հետաքրքրություն ցուցաբերող սուբյեկտի տրամադրել անհրաժեշտ բոլոր տեղեկությունները։ Երկու հարց Տիկին Ներսիսյանին ուղղված։ Տիկին Ներսիսյան, հարցը այսպիսին է, շրջափակման հետևանքով ձեր բախտակիցներից շատերը, այսինքն բռնատեղահանվածներից շատերը չունեն Արցախ վերադառնալու հնարավորություն։ Նախ ձեր գնահատականը ինչպիսին, արդյոք այդպիսի ճակատագրի արժանացած մարդիկ շատ են։ Այո, մենք մեր համայնքը, ես նկատի ունեմ Շուշիի բնակիչների տարբեր զալամաներում, Տելեգրամում ունենք չաթեր եւ այնտեղ բարբերաբար շփվում ենք եւ տեղեկանում ենք, որ հա կան մեծ քանակությամբ արցախցիներ, հատկապես Շուշիից, որոնք հիմա բնակվում են Հայաստանում, Երևանում եւ այլ քաղաքներում եւ որոնք հնարավորություն չունեն վերադառնալու։ Եվ հնարավորություն չունեն վերադառնալու բացի այն, որ ճանապարհը փակ է, երկրորդ խնդիրը նաև այստեղ բնակվելու, բնակություն հաստատելու խնդիրն է։ Քանի որ մենք գիտենք, որ պետության կողմից բազմաթիվ ծրագրեր էին մշակված, որպեսզի ի օգնություն տեղահանվածներին, բայց նաև հասկանում ենք, որ այսօր այդ ծրագրերը կամ չեն գործում, կամ սահմանափակ քանակությամբ են գործում, հնարավորության շրջանակներում էլի պայմանավորված ստեղծված վիճակով։ Հաջորդը ոչ այն է հարցը, ոչ այն խորհուրդ են հարցնում, ինչպես եք անչափահաս երեխաների հետ կարողանում դիմանալ շրջափակման դժվարություններին, արդյոք իսկապես ամեն ինչ այդքան վատ է։ Ճիշտն ասած, շատ վատ է։ Եթե ես ասեմ վատ է, դուք համարեք, որ ես ոչինչ չեմ ասել, որովհետև բոլոր երեխաները սիրում են քաղցրավենիք, սիրում են մրգեր, սիրում են ինչ-որ ուրախ տոնակատարություններ, մեր երեխաները այս ամենից զրկված են։ Այսօր այս ամենից ես եւս մեկ անգամ կրկնում եմ եւ խոսքը չի գնում միայն իմ երեխաների մասին, ես ունեմ զարմիկներ, ես ունեմ ընկերուհիներ, ովքեր ունեն երեխաներ, մենք անգամ քաղցրավենիք բառը երեխաների մոտ չենք արտահայտում, որովհետև իրանք փոքր են եւ իրանք չեն հասկանում այն վիճակը, որի մեջ իրանք հայտնվել են։ Եվ չեն հասկանում ինչի ամիսներ առաջ ինչ որ բաներ կային, իսկ հիմա իրանք չեն կարողանում դա ստանալ։ Բազմաթիվ լուսանկարներ կան մեդիայում դատարկ խանութների մասին։ Արդեն հասել ենք նրան, որ երեխաներն են վիդեոռոլիկներ նկարահանում եւ ի ցույց դնում, որ չկա
ինձ թվում է, եթե իսկապես միջազգային հանրության ներկայացությունը լիներ Արցախում, իրենց սեփական աչքերով կտեսնեին այն դատակությունը, որը տիրում է համատարած տիրում է Ստեփանագերտում եւ Ստեփանագերտից դուրս։ Հաջորդ հարցը թերևս իմ կողմից, որքան տեղեկ եմ դուք եւ ձեր ընտանիքը նաեւ Ադրբեջանից փախստականների շարքում եք 90-ականներից։ Այսօր երբեմն խոսք է բացվում ադրբեջանցիների հետ համագերության եւ այլնի մասին։ Այդ մասին դուք ունեք ձեր պատմությունը, ընտանիքի պատմությունը։ Ասելիք ունեք այդ թեմայով։ Ես կնշեմ, որ փոքր էի այդ ժամանակ, բայց սարսափելու եւ սարսափի զգացմունքը նախ մնացել է ինձ մոտ Սունգայիթի ջարդերի ժամանակ էր մեր ընտանիքը փախստական դարձել Բաքվից հենց, տեղափոխվել էինք Հայաստան եւ ճիշտ է, ես փոքր էի, բայց ես հիշում եմ, որ սարսափելի մտահոգված էին իմ ծնողները նաեւ այն վիճակով, որը տիրել է այն ժամանակ։ Եվ նույնը իմ երեխաների համար ես հաստատ չեմ ցանկանում։ Արցախում տիրող իրավիճակի մասին տարբեր կարծիքներ կարելի է լսել, բայց կարծում եմ ավելի լավ է մեկ անգամ տեսնել։ Այս պահին առաքում դիտենք մի կարճ տեսանյութ, որը ցույց կտա, թե այս պահին իրականում ինչ իրավիճակ ունենք Արցախում։ Խնդրեմ։ Eight months have passed since the people of Artsakh are deprived and two-way movement through the Lachin corridor. Moreover, since June 15th, Azerbaijan has completely blocked the usage of the Lachin corridor, even for importing food, medicine and other vital goods by the International Committee of the Red Cross and the Russian peacekeeping troops. As a result of this genocidal policy by Azerbaijan, 120,000 people in Artsakh have become hostages and victims. Я научился спасу матам, от этой ашкерусным чип патаре пенемал, от этой тобто пелавекан матам некуз хохазоват, не созоватан да бермат. Хентрала мерку мацунапу. Երկու սմետանայատվան հատերկապ։ Մի ժամից ավել է SMS հերթումը կանած, օզունչում մաման, բաբոն կյան վե ույան կյան մոնրած վներնեց համա հողում ընտրադյան ես ումլի կյան։ Դե ես ջահելմ եկայմ հերթում կանիմ։ The blockade has caused severe fuel shortages in the Republic, disrupting the operation of public transport and medical vehicles. Agricultural work has also been hampered. Furthermore, Azerbaijan continues to target civilians engaged in agricultural activities, exacerbating the apparent acts of starvation inflicted upon the population. Կոմբայնավարը կեմ չի ինձ, էլ անմունքին չանիք։ Մինի կոտավար թխում են երոտողնեմ վախմա։ Մունքել չմ կոժում, մարդիկ քինին մի պենինի, հետո մի դեպս խանտանք, առանցեն շատ են կուրցը։ Since January, daily 6-hour power outages have been occurring, leading to numerous hardships. Due to the lack of fuel, even generators cannot be used during blackouts. In addition to reported issues in health, food production, communication system crisis, affecting approximately 90% of the communities. Առավոտ օրինակ մի եկպես քշանում ենք ցեցնեմ, բայց դե շուստոյ տաժա ամեն դնում ցենալա մեշկարնես համալի, բայց ձորա մի թարավլա ցեցնեմ ենք։ Արդեն 3 օր աչուր չորնիկ նապորնը միջև ստարու էտաժ եկեմ։ Առավոտն էլ դու։ Չէ, օրը 3։ The blockade has particularly devastating consequences for the most vulnerable segments of the population. All planned examinations and surgeries have been halted, preventing hundreds of medical patients from traveling to Armenia and abroad for treatment. Anemia among pregnant women has reached 90%, resulting in increased deaths of unborn and newborn children, as well as births with complications. Ճիշտն ասած, մենք դժվարությամբ կապի հանեցինք շտապօգնությունը, մինչև լուծեցին վառելիքի խնդիրը շատ սուր էր դրախտ, մինչև
եկան, հասցրին, տարան, հասցրից փանակել, արդեն շատ ուշ էր, ես էլ արդեն հասկանում էի, որ շատ ուշ էր։ Հասանք Ստեփանակերտ, արդեն ժամը 5-ն էր։ Վիտամինի պակասություններ, մրգեղենի պակասություններ, հղիությունը, դե ամենը գինը պետք է ամեն միրգը օգտագործի, քաղցրեղեն օգտագործի, որ աճ ունենա երեխա։ Վիճակում էլ չկալությունից, դժվարությունից երեխան խուսի։ Around 2,000 pregnant women, 30,000 children, 20,000 elderly individuals and 9,000 people with disabilities are suffering from malnutrition and lack of basic supplies and medicine. Cases of disease related to the blood system have increased by 2.6 times, and complications and fainting incidents are being reported among many chronic patients. Due to the absence of transportation, many are unable to visit hospitals. Even if it was previously possible to send those with acute issues to Armenia, many people now hesitate due to the lack of trust and prevailing fear following the Red Cross incident. Հրաժարվում են այլ քաղաքային բուժում ստանալուց եւ այո հենց այդ բառերով ավելի լավ է մեռնել իմ հողում ինչքան կապրեմ քան հանկարծ թուրքը ինձ գերի վերցնի մանավանդ որ տարբեր խոսակցություններ արդեն գիտենք եւ փաստացի Կարմիր խաչը նույնպես հանդիսանալով միջազգային կառույց անհասկանալի է իր դերակատարումը եւ դիրքորոշումը այս պարագայում. Several life-saving drugs have already been depleted and some are on the brink of exhaustion. Therefore, a decision has been made to evacuate all patients undergoing hemodialysis to the Republic of Armenia. Failure to do so will result in the death of all 41 patients receiving hemodialysis within a week after the depletion of necessary medical supplies. Not everyone is willing to leave. They are aware that if they pass away outside of Artsakh, there is a high risk of not having a cemetery in their homeland. При всех предупредили, сказали, что если невозможно будет, они останутся без лечения. Я не знаю, чем это закончится, к сожалению, но они приняли это решение самостоятельно. Ես էլ եմ ուզում ապրել, իմ մամներն էլ են ուզում ապրել, մենակ ես չեմ, ես 64 տարեկան եմ, իմ հետ այնքան հիվանդներ կան, դեռ լսած չկան պապա, մամա բառը, այս դրությունով չեմ կարա գնամ Երևան ուժման նպատակով, որովհետև ես ուզում եմ գանված սայլակին մեռնեմ Ղարաբաղում, մեռնեմ Արցախում ու թաղվեմ իմ գերեզմանոցում. Այսպիսին էր այսօրվա Արցախը, մենք հարցեր ունենք, բայց ցավոք մեր ժամանակն է, ասուլիսի համար հատկացված ժամանակն է մոտնում ավարտին, այնպես որ շնորհակալություն բոլոր մասնակիցներին, իսկ նրանք քիչ չէին, ասուլիսին մասնակցել է 130 լրագրող 27 երկրից, շնորհակալություն իմ բոլոր գործընկերներին, շնորհակալություն նաև բոլոր բանախոսներին. Տաղավարում ներկա են, հիշեցնեմ, Արցախի տաղավարում ներկա են մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը եւ Շուշիից բռնատեղահանված երկու երեխաների մայր Ալվինա Ներսիսյանը, շնորհակալություն ձեր ներկայության համար։ Հիշեցնեմ, որ մի քանի ժամից կլրանա 250 օրը, ինչ Արցախը շրջափակման մեջ է, սա արդեն քաղաքական խաղ կամ շանտաժ չէ, այլ անթաքույց ցեղասպանական ակտ, որի յուրաքանչյուր օրը բառից բուն իմաստով կյանքի գին է ունենում։ Ոչ ասենք 21-րդ դարում ցեղասպանությանը։ Մնացեք խաղաղությամբ։